Բարև ձեզ, ես Ջիվան Ավետիսյանն եմ։ Ես սովորում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալիր Արևելյան դպրոց 3-1 դասարան։ Ես այսօր կպատմեմ իմ ռադիոյի մասին։ Իմ լոգոյի վրա պատկերված է ծիածան, արև և երաժշտական նոտաներ։ Ինչու եմ հենց այդ լոգոն ընտրել, որովհետև դա էր պայծառ և ուրախ։ Իմ ռադիոյի անվանումն է Մանկության ձայն ռադիո։ Համացանցից փնտրել եմ ռադիոյի անվանումներ և ինձ ամենից շատ դուր եկավ Մանկության ձայն ռադիո։ Իսկ հիմա մի փոքրիկ հատված կլսենք իմ ռադիոյից։ Ողջույն, ձեզ հետ է Մանկության ձայն ռադիոն։ Ես Ջիվան Ավետիսյանն եմ։ Այսօր նոյեմբերի 13-ն է, օրը հինգշաբթի։ Սա Շարժման ուժը հաղորդումն է, որտեղ խոսում ենք մարզվելու, ուժեղ լինելու և չհանձնվելու մասին։ Այսօր կխոսենք ինչպես հաղթահարել հոգնածությունը։ Շնորհակալություն, սա էլ իմ ռադիոյի ծագման պատմությունն էր։